Գորիսի Աքսել Բակունցյանի անվան ավագ դպրոցի փոքրիկ գիտունիքները դպրոցական ինտելեկտուալ խաղ մրցույթին են մասնակցում։ Գիտունիքը ամեն տարի ավանդաբար կազմակերպվում է դպրոցում։ Ամբողջ տարվա ընթացքում միջին դպրոցի աշակերտական թիմերը մրցում են միմյանց հետ։ Հաղթող 3 թիմերը եզրափակիչ փուլին են մասնակցում։ Ընդհանուր առմամբ, ինչպես բոլոր միջոցառումները, առավել ևս գիտունիքը խթանում է կրթությունը, ուսումը, գիտելիքը մեր դպրոցում։ Եվ ես ուրախ եմ, որ երեխաները այսպես ակտիվորեն մասնակցում են։ Սա իրանց մոտ սեր արտահայտում է ընթերցանության նկատմամբ։ Ինտելեկտուալ խաղ մրցույթին աշակերտները լրջությամբ են պատրաստվում։ Բուն հանձնարարությունից բացի լրացուցիչ տեղեկություններ են փնտրում, բազմաթիվ գրքեր ընթերցում։ Ուսում եմ, որ հայ երեխան իմանա ամեն ինչ հայության վերաբերյալ։ Իհարկե չեմ ասի, որ մենք նաև համաշխարհային, ինչպես տեսակ խաղի ժամանակ, համաշխարհային ճանաչում ունեցող մարդկանց մասին ենք խոսում, բայց ես շատ ուրախ եմ, որ մեր երեխաները շատ են կարդում։ Գիտունիք խաղի ժամանակ ես զգում եմ, որ երեխաները կարդում են 10 սապատիկ ավելի, որպեսզի դուք տեսաք, որ հարցեր կային, որտեղ անպայման լրացումներ ունեցել են, որտեղ նրանք ավելին են կարդացել։ Ինտելեկտուալ խաղ մրցույթին մասնակցած թիմերի աշակերտներին շնորհավորեցին նաև իրենց ուսուցիչները, բարեմաղթանքներից բացի նաև գեղեցիկ անակնկալներ մատուցեցին։ Պատրաստել են նվերներ իմ փոքրիկների համար, ովքեր այս տարի առաջին անգամ են մասնակցում գիտունիքի, և նրանք փոքրիկ գիտունիքներ են։ Մասնակից թիմերի անդամները ստացել են խրախուսական նվերներ, գավաթը փոխանցվել է հաղթող թիմին։ Ճիշտ ասած, այսպիսի խաղին մասնակցելը մեծ պատիվ է ներկայացնում, մենք շատ ենք պատրաստվել և մեր այդքան աշխատանք արդյունք է տվել, դրա համար շատ ուրախ ենք։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր նպաստել են այս խաղի կայացմանը, ինչպես նաև մեր հաղթանակին, շնորհակալություն թիմերի մասնակիցներին, ուսուցիչներին, ինչպես նաև ընկեր Շանազարյանին, որ կազմակերպել է այս մրցույթը։ Մեկ տարի գավաթը հաղթող թիմը կպահի, հաջորդ տարի կփոխանցվի նոր գիտունիքներին։